شاید انسان چه از آنی به آن بیست. پس دیدن که انسان را اوش انسان اتو پاپا برای کاتیکی اندیم میکنن پس دیگر آن بیست میکنن. آقای دوستم دیگر دیگر نه.
շատ քիչ մամիներ պայմանավորվածություն ձեր պայմանավորվածություն ձեր տվեց, որպեսզի քանի որ եկեք ավտոստրադ, հա շատ քիչ ջրի վրա պայմանավորվածություն ձեր տվեց, որպեսզի եկեք աշխատի դիշերային ժամերին, սակայն ապահովի որ շատի թող չի։ Իսկ ցերեկային ժամերին այն անջատվի։ Այսինքն ինչ էի ասած, ինչ եմ ուզում ասել, որ կան բնության շարժաներ, որոնք ֆորմաս պահպանության համար անհրաժեշտ է որոշակի համագործակցություն, այսպես ասեմ, իրականացնել այդ բնության շարժանից համայնքի հետ։ Տեսեք, օրինակ բազատեր երկեքում բնության շարժանի վերաբերյալ, քանի որ այն պետում է գամի համայնքի տարածքում, խոսելու արդյունքից, մենք պահպանություն ենք բարում համայնքի հետ, բարև ենք հետակայում, որպեսզի տվյալ բնության հուշարձանի կառավարումը, եթե անհրաժեշտության դեպքում միասնակ կազմակերպենք, եթե ոչ, ապա միայն լինի դրամապանության նախարարության, այսինքն Կոսովի արգելոցի տարածքը։ Բնության հուշարձանի ազդարձված ցանկում ընդգրկված բնության հուշարձանի պահպանման գոտու տարածքների ճշգրտման հողամասերի առանձնացման, հուշարձանի ուսումնասիրման առանձնատեր կազմման միջոցառումները նշեմ մեզ մեջ ինչ են ներառում։ Որ ներառում են դաշտային հետազոտություններ և տեղում իրականացվող աշխատանքներ, բնության հուշարձանի չափաբերման աշխատանքներ, այս ոլորտասացանքների բազմամիջոցի ճանաչել, բնության հուշարձանի տարածքի հստակեցում և չափաբերում, բնության հուշարձանի տարածքի նկարագրի և քարտեզագրի, ինչպես նաև նրա կոնկրետ կոորդինատային տվյալները, բնության հուշարձանների պահպանման գոտու սահմանում և քարտեզագրում, բնության հուշարձանի պահպանման գոտու նկարագիր և սխեմատիկ քարտեզ ընդհանուր, որը դտեղում է նրա ազգային մեջ, բնության հուշարձանի պահպանման գոտիների հողամասերի և սեփականության սուբյեկտների այդ հողամասերի պատրաստման սահմանափակումների վերաբերյալ տեղեկատվություն ազգային ազգային մեջ, ինչպես նաև բնության հուշարձանի ազգային մշակման ընդհանուր հավաքական որպես գործողություն։ Ինչու ես ակցենտը այսպես ասած ակցենտը դրեցինք բնության շարժաների վրա, քանի որ մենք ունենք 29 հաստատված բնության շարժաններ, նրանք առավել դրավիճ են, քանի որ նրանց ունեն ազնվում է դրապարանց ուսումնասիրություն ավելի համակարծած է, ավելի կատարյալ է, հետևաբար նրանց որպես բնության, որպես էկոտուրիզմի դրավիճությունը բարձրացնելը ավելի է, այսպես ասած, ավելի հետ է։ Մենք սակայն դրանց այդ 29 բնության շարժաններ արդի պարապի ունեն իրանք ունեն առանձին ուշադրության, կանի որ երկսանապային ենք ներկարասներենք, որպեսի հետականում ստանան անձնագիր։ Ազնագիր ստանալը, ինչպես նշեցի, մեծ առավելություն է տարածվության շարժման համար, որպես էկոտուրիզմի ու հետնաբերակցության բարձրացման համար։ Դե մենք գիտենք, որ մեր երկրում ռելևանտ տարբերությունը բազմազանություն և բնության շարժանը բազմապես է։ Նշեցինք, որ ճարագրական ունենք 6 շարք 6 ճեղերներ, ունենք լճեր, ունենք տեկտոնական ծագման բնության շարժաններ, ունենք նաև կեսաբանական բնության շարժաններ, ունենք վրացող հնացողներ, թե բույսերի, թե կենդանիների, թե տուրիստների համար, թե ընդհանրապես էկոտուրիզմի համար բավական մեծ կրաճություն և մեծ պոտենցիալ, իհարկե մեծ պոտենցիալ ներկայացնում։ Եվ որպես վերջապան կարող եմ ասել, որ մենք ունենք բավական մեծ պոտենցիալ, թե բնության հատուկ պահպանող տարածքների ունեցած արգելոցների, ազգային պարկերի արգելավարի առումով, եթե բնության շարժաների առումով, ուղղակի անհրաժեշտ է համակարգված գործողություններ, անհրաժեշտ է նրանց ավելի մեծ ուշադրություն դարձնել, քանի որ նրանց պոտենցիալ բավական մեծ է։ Նաև որոշակի պաշտոնական տվյալներ ստացանք այս ամեն ինչի մասին, հիմա խնդրենք Կարեն Մամվելյանին, որ ներկայացնի բնության համաշխարհային հիմնադրամը, այլ դիտակետից ներկայացնի խնդիրը, ու դրանից հետո արդեն կփորձենք մի քիչ խորանալ այս ամեն ինչի մեջ ու հասկանալ ինչ է կարելի անել։ Բարև ձեզ։ Ես միշտ ասած պրեզենտացիա չեմ պատրաստել, որովհետև մեր գործընկերների նախարարությունից մենք պայմանավորվել ենք ներդնել դարձնական շարժումների վերաբերյալ ինչ ունենք այսօր ապահով, այսինքն 232 հուշարձանները մենք
29 անձնակիցը, հա, անձնագրում գրված են օպերի կառավարի ինտերեսի տեսելու միջոցով։ Ուղղակի այսպես հարցի մյուս կմը, որը դեպի թեման է, խնդիրը նաև, որ բոլոր հիմնական 29 անձնագրերը կառավարն դրված է համայնքների վրա։ Հիմնական, մենակ ծովել նա, որ դրված է 2 կառավարիչի վրա, որը ըստ իր ինստալի թեկա 1 կառավարիչի լինի, շենքը 2 կառավարիչի կամ համապատասխան տարածքը։ Համենայն դեպքում մենք գիտենք բոլոր համայնքների վիճակը, որ նրանք ի վիճակի չեն կառավարել, նրանք պետքա գումար դնեն և համապատասխան ծառայություններ անձեր կազմակերպեն, իսկ դա մեր փորձի ելնելով մեր համայնքները դեռ չունեն և բավականին չեն հասկանում ու չեն մտնում այդ բիզնեսի մեջ, որ հասկանան դա հարստություն է և այդ հարստությունից իրենք կարող են օգտվել և ինչու՞ չէ, համայնքային բյուջետները լրացնեն, հա։ Մենք փորձեցինք տենց մի կիսահաջող, կիսահաջող փորձ ունեինք դսերի ծովերի հետ, որ համայնքին ամեն պայմաններ այնտեղ ստեղծեցինք, այսինքն հարաբարակիտ է այդտեղ, որ կարոցեցինք հոտելի վրա հանարեցին, կազմակերպեցին տաղավարեր, որտեղ մարդիկ գան և հանդեստանան, և իհարկե ապահովեցին կետանիկներով և այլ սարքավորումներով, որ տուրիստը եթե կա, իրենք այդ տարայությունը մատուցեն և ճանի գումարը հայպայտեն։ Ցավոք նույնպես մենք ստարվեցինք այդ հարցում, քանի որ ամենքը տիրություն չար է, թե մեր տարի հետո մենք բավականին վատ վիճակում տեսանք և իրավիճակը, և իհարկե կանգնացեցինք այդ ծրագիրը, շատ բան է գալի համայնքի ղեկավարից և մեր կարծիքով երիտասարդների ներդրումն է շատ կարևոր։ Եթե գնում ես հանկարծ համայնքապետի մոտ, ինքը մենակ իրականում բաներին է առաջարկում կամ իրան կամ իր բարեկամներին նման հարցերով, իհարկե շատ դժվար է աշխատել, դրա համար պետք է լինեն համայնքներում գտնել այն երիտասարդներին, որ ներկայիս ներգրված են իրենց տարածքին, իրենց համայնքին, և իրանց ներգրավել այս ուշադրաների կառավարման գործընթացում, բայց մինչև դա տարբեր ծրագրերի միջոցով կերակրնի DWF-ը կամ NFC-ն կամ JF-ի փոքր դրամատուրային ծրագրերով կարելի աջակցել, որ այնտեղ մինիմալ պայմաններ ստեղծվեն և ըստ առմանձնագրերի համայնքներ կարողանան կառավարել։ Ըստ ինձ 232 ուշադրանից ես չեմ կարծում բոլորը ունեն ուշագրավել նշանակություն տուրիզմի առումով, երևի դրանից ըստ ինձ մոտ 30% է մենակ ունեն այդ բանը, որ կարող են տուրիստի համար հետաքրքիր լինեն, դրանց թվում է և Քայլի սիմֆոնիան դիտել, դրանց թվում է և ջրվեժները, Շտակի ջրվեժը կամ Թրջկանի ջրվեժը, Սատանի կամուրջը և նմանատիպ բաները, որոնք ուշադրանք, որոնք հենց դեպում են տուրիստական ուղիների վրա, հա։ Մենք վերջերս Հրապատանության նախարարության հետ աջակցեցինք, որ Սատանի կամուրջի վերջապես անձնագիրը մշակվեց և մշակվեց հաստատության նախարարի կողմից և կառավարումը դրված է համայնքի վրա։ Մենք համայնքի պետի հետ պայմանավորվել ենք, որ կստեղծվի համայնքային կառույց, որին կտրվի այդ ուշադրական կառավարումը։ Ուղղակի կլինի հիմնադրամ ՏՍՊ-ը, իրանք կորոշեն, բայց որոշ ժամանակ մենք պետք է ուշադրենք աշնեց վրանները պայն, որ ճիշտ կառավարեն և չգնեն այն կամ այն իրավիճակ, որ մենք ունենք, օրինակ Սատանի կամուրջը։ Դրա այլ նպատակով մենք հայտարարեցինք մրցույթ և մաստեր պլանի կազմելու համար, թե մենք ոնց ենք մեր տեսլականը ոնց այդ տարածքի ընդհանուր առմամբ, որովհետև գիտեք շատերը գրում են այնտեղ քեֆերի ուշադրանի տարածքի կրակ են վանում են, ապտեն ծողում բազմատիվ անգամ է ախվանություն են կարել երեխաների հետ, բայ դա միհատի նման բաներով կարծը չի լուծում, պետք է կառավարիչ լինի և մաստեր պլանը պետք է ցույց տա, թե որտեղ ինչ պետք է լինի, հա, եթե մարդիկ սովոր են գնանալ դեր տիկնիկների որովականներում ես ինչ անելու, այլ ապա դա պետք է լինի ուշադրանի դուրս։ Բայց, և նաև այնտեղ են տակ ջրերն են, որ մարդիկ էլ նա
Ծրագիր գյուղից տրադիցիոն բացեն հետ բաներ ծոցում են, այսինքն master plan-ի մեջ նաև մենք պետք է առաջարկենք alternative-ը։ Ուշադրանի ծուս այդ բաժերին օգտվենք, այսինքն դա ծառանի կամուցի մյուս ապուն նույնպես է ջրերը կան, որ գումարները դեպի բայրը այնտեղ կարգի բերեն եւ մարդիկ գնան այնտեղ օգտվեն այդ բաժերին, ոչ թե ուշադրանի մեջ։ Ես մի թեթև ձեզ կանխացնեմ master plan-ի հետ, դե նկարագրությունն է տալի, մոտավորապես արժեքը, հիմնական կոնցեպցիան, սա ուրեմն պլանն է, սա ավելի խոշորացված պլանն է, տեսնում եք այստեղ եւ տարբեր կարգը, հնարավորակարգը, հա, բաժնինք մասը քայլելու, մասը մարդկանց որնի համեր ձոնայները, ստեղ մի գաղափար, այս են լողավազանն է, որտեղ մարդիկ օգտվում են։ Ստեղից մենք մտադիր ենք անցկացնել համույթի բան դիմացի ապը, որոտան, որ այնտեղից առանց մտնելու տակի քարանձավները տեսնեն մարդիկ այնտեղի գեղեցկության կարգը, բայց չեն կարողանա, քանի որ քեսալ բավականին ուժեղ խոսք ունի քեզ կարույց է լինելու, դիտակետ է ծառայում, հա, դիտակետ է լինելու, բետոն չէ, փայտից, եւ հեսա ես կհանրադառնամ դրան։ Սա ուղղեմ պարկինգ զոնան է, վերևը դա դա մուտքն է, եւ այստեղ Սյուների հիման վրա իրանք չպետք է իջնեն, երկրորդական եւ այլն, այլ պլաշարկա է լինելու, դա մյուս բանը կտրամ։ Այն ներքևից իրանք կտեսնեն մոտավորապես ես տեսան աջ ներքևից։ Սա է համայարան։ Սա հենց պիկնիկի զոնան է, որը պետք է անջատվի ճանապարհի մյուս կողմը լինի, որտեղ մարդիկ կարող են գնալ իր հանգիստ իրենց աշխատեն, բայց ոչ ուշադրանի ներսում։ Սա մոտավորապես հենց այդ պլատֆորմա է, որով մարդիկ պետք է քայլեն։ Հա։ Հիմնականը դեպի գետը է պլատֆորմա։ Ուշադրանի երկարությամբ, եթե եղել եք այնտեղ, այնտեղ որտեղ իջնում ես, այդ կապի ամջորդի այդ բաներ են ժամանակի ներքևում, բայց դա էսթետիկ առումով շատ տգեղ է եւ շատ վատ վիճակում է այնտեղ։ Սա փոխանալը այդ երկաթի աստիճանները, որ ամբողջ երկար չէ, մենք ուզում ենք, դու եթե դա արդեն ճարտարապետական բանի դասսեն, ասում եք, այստեղ լինի մի կուտի երկաթի ճապոնանը, բայց ամբողջը ապշիր կայելու թե հայտի հիմնականում նկատում ենք դիստրիբյուտ դիստրիբյուցիայի օգտագործումը, որը չի քննի եւ բայց օգտագործել օգտագործել, այսինքն փայտից կլինի ամբողջը փայտից։ Ընդունած մասն է փայտի։ Չէ, դա դա չի զարթարացնում։ Հարցեր կարելի է միա։ Դեռ չէ, այսօր վերջացնենք։ Դիսնի ինքը դա հայկական դա չի, Հայաստանը չի աճում, ամերիկայի դա ռուսկի լեզվից պետք է դերբերվի եւ Ռուսաստանից այն հնարավորն է դերբերվի։ Հիմնականը սա է, սա որպես օրինակ, որ կարող են մնացած ուշադրությունները կառավարվել, որ դրիչ պետք է մոտեցումներ ունենան։ Յուրաքանչյուր ուշադրությունը պետք է ունենալ իր մոտեցումը, իհարկե, առանց խախտելու այդ ուշադրությունը, թե գերեզմությունը, թե իր բնական արժեքը։ Դա է հիմնական նպատակը։ Շատ շնորհակալություն, ես ճիշտ ասած ինքս արդեն բավական մեծ քանակությամբ բացի մոտ հավաքեցի, բայց ինքս ինձ կզսպեմ, հնարավորություն կտամ նախ դավիճին այդ հարցեր տալ, խնդրեմ, դուք հարցում եք։ Ինչ է դա դրության ժողովրդի տարածքում, որ պահպանվող տարածքի ծուս ընդել արտադրական գոտի ունի, չէ, ըստ անձնագրի, ինչ գոտիավորում ունի։ Գոտիավորումը արտադրողական գոտի չի կարող լինի, կարող է լինի հանգստի գոտի, հա, կարող է լինել ընդհանուր առմամբ բուկերային գոտի, որտեղ կամանապակ ինչ-որ գործողություն է կապվում, օրինակ ուշադրանի եւ բնության հատուկ պապանոր տարածքի բուկերային գոտում արգելվում է ցանկացած այն գործողությունները, որոնք կբերեն
Շատանի կա պապանով տարածքի։ Օրինակ պարզ բացասական ազդեցություն։ Օրինակի համար թունակի մինքաներ օգտագործել կամ հետ անկարծունաբերություն անել, ոչ ամբողջ նմանապանը։ Դա լավ կոնկրետ տամ հարցս, եթե ծրագիր է կոնկրետ զուգարանները որ տարածքում կարող են կառուցվել։ Զուգարանները պետք է լինեն հուշարձանից դուրս, մենք նախատեսել ենք, եթե ճիշտ է պետք բացել պլատուն կա այդ հանգստի գոտ։ Հանգստի գոտ։ Իսկ ճանապարհները, որ կառուցում են, դրանք կարող են լինել բետոնան, բետոնից նյութի։ Ոչ մի բետոն չի օգտագործվել այս դեպքում, սակայն կամուցի դեպքում։ Իսկ ճանապարհները, ճանապարհների հիման վրա այդ պլաշտներ պետք է արահետի վերս գնան։ Այդ պետք է բարձր լինի կենից, որ համ իրանք ճիշտ են մարդիկ ներքևի վնասչական։ Չէ, ոչ մի բան։ Մենակ այսյունների ամրացման փոսերը պետք է ունի։ Ժողովուրդ, խնդրում եմ ձեր բարձրացնել ու շարունակել։ Խնդրեմ։ Այսինքն դեպի գետ հասանելիությունը ապահովելու է, հա՞, ոնց որ ներքափային այդ դասերը ապահովում է։ Ապահովելու է նման դիմի մազելը, բայց ժայռի ոչ մի աշխատանք փաշել ինչ որ ոչ մի։ Չէ, ասեմ դիտեք, երբ որ լինի արդեն ճարտարապետական, շինարական նախագիծը, մենք պետք է պահանք այս ծրագիրը հնապապանական շմարտության գործակցությանը, այդ ժամանակ մենք լսումներ կազմակերպենք, որ հանրությանը կիսվեն հասկանանք ոնց է գործեր անցկալով, որ հասկանանք ոնց է իրանք չեն կարող։ Այո, ոչ նախքին տեղում հա հիմա։ Հա, ինքը մի քիչ աչքով կգնա, այն դա մեծ է հաջորդ։ Հա, չէ, հիմա։ Էլ չեն իջնի ավազան։ Բայց իհարկե ավազանի համար պետք է ալտերնատիվա լինի, որովհետեւ մարդիկ է սովորել կան այդ ավազը բանի օգտվում։ Չնայած կոնվենցիայի դեպի մի բան դա է, դիմասի դիմի ալտերնատիվ ավազանն է, չէ՞, որտեղ սպիտակ է։ Այն կոմա։ Դեպի մեդոնապատի կոմա։ Իս այս կոմը կարյու արմները միած մատարվոր բաշատարին դիտակի տարգելու, բացի դրանից փոխել կրեզինի լոտկաները, որ մարդի գետը ուստներուս են հանսատանի համուսի տրանցնեն կրանդերի մեր ճանապարհ, նույն հավանականությամբ կատողի վախտում օրվանները ռեզինի լոտկաների շահագործում ու ֆիզգանում է։ Չէ, վերահսկողությունը։ Հա, դե մենք պետք է վերահսկենք այդ միան չէ։ Այսինքն պատմական նախարարության բանի մեջ են դարձել կարգի, բայց մենք էլ միշտ լինել ենք դրանք եւ պետք է վերջում։ Այսինքն ինքնին էլ դիսպետչեր, հա, ինչ որ մշտական ռեյնջերն է պետք։ Դա համակարգիչն է, Մեր Հայաստանում այսպես կոչված կամի բարեկամի, այո, կամի բարեկամ հաստատողության ժամը 12-ից հետո, եթե մինչև է գործում է պարանակարգով, 12-ը դա ամենա մաքսիմալն է ասում դինում, դեպք է 6-7-ից հետո, երբ որ տուրիստները հեռանում են, ինձ սկսում է գործել ծանոթ կարգով, այսինքն ապրել քնիկ եւ այո գնալ ու արդյունքում ստացվում է այն, որ եղբայրները գարեջրի շիշում գնում են այնտեղ ու ճարտված գարեջրի շուշում գնում։ Հենց նույն սատանի կամոթյում այդ աբորենի գործունքը իրականացնում ենք իջերվա չալի, խմած կզմեն ընդեղ, մած մենջուրը, ներսումը, դես արդյուն, դես շպատում, դես ամեն ինչը պետք է փակվի, ինձ է փակի լինել, ժամը մութը նա, փակի լինել, ներջերներ, եք որ մարջ մորում է, հետ և պետք է դրվեին կամերաներ միանշանալ, որ հետ է առանց դրա, երբ երևի առաջին մի քանի ամիսը պետք է լինել ստունա միշտ պետք է ուզում, որ դեռ համայնքի վրա մնաց մեկը, ասենք թեթորիկը բացեն նույն հաջողության փորձում ուժերը։ Մի կամ դերակ դեռ մնաց։ Լավ, այդ մի բլոկ, եթե մենք կոնցենս ենք բլոկերի բաժանել, այստեղ մենք մի քանի բլոկ ունենք։ Մեկը դա ինֆրաստրուկտուրայի բլոկն է, հա, որ դու ունես մեզ կամերա, ունես մեզ չգիտեմ բացել փակելու սկզբունք եւ այլն,
Լուս բլոկը այդ այնուամենայնիվ ինչ նոր մարքանց վրա աշխատել նա ենթադրվար հա որ ցողրացնես որ եթե ինքը մնացան շարժանա իր մոտ չի կարելի շիշ դարձնել եւ այլն այսինքն այդ բլոկերը ոնց են ինֆրաստրուկտուրայի բլոկը դուք ներկայացեցիք մնացած բլոկերը ինչ որ ձեւ պատկերացնում իհարկե պետք է առաջինը ընտրենք կընկնեմ 7000-ային ընդդատի ֆորմանսի որոնք ընդգրկվում են որպես ռենջերներ մենք էլ ինչ որ չափով աջակցենք կայանալու առ իրենք ասեն հավատացական ուսուցողական դասեր դա երկու երրորդը կամերաների տեղադրելով մենք ինքներս հնարավորություն ունենանք օնլայն հետևել քիչ բաներ եթե որևէ խախտում լինի իհարկե մենք կանգնեցնենք կամ փոխենք այդ աշխատողին այդ ռենջերներն են լինելու այդ բաժնի թե իրանք լինելու են առանձին համայնքային դասակցություն որը ավելի հասարակական իրանք համայնքային կարգի աշխատող դա մենք ունենք այս հաստատությունը համայնքային ռենջը բայց նման բան դա այս հավանությունը նա մենք ունենք թե խնդրում եմ հետևենք բանը հա ոպա դիտ այս ավուսումը առաջին դեպքում այս բանը մասնավորապես բանը դասական կամուտի շարքավորա ոչ մի քիչ չեմ պատկերացնում ինչի որ դնենք այդ որքի չես գնաց ասենք բաս փողավազանների մեջ ապրում քանի դար ինչեւ այդտեղ հասնելը ես իմ բանով մեծ խնդիր չեմ տեսնում հակառակել է հարկից ինչ որ բանով օգնի կամ ավելի դեմ բարիքով մարդկանց մարդկանցում դա աշխատանքով մարդկանց մարդկանց հետ դացնի բայց մի քիչ այստեղ դեմ կամերաներ տեղ ապրել նա ես երկաթից ուղեց մենք էլ նա հետո չեմ անդրում մի կինատը ունենալ որ թուլ տա ինձ ես կատարվածքի շարժան ժամը 11-ից 12-ից հետո այդ ամեն ինչ ես մի տեսակ բան է այն դուք ինչ լուծում եք կարող լուծումը խնդիրը նրանում չի որ ես որ մեկ ես կարողան 10 ժամը 20 գիշերը մեկին գնալ էլի լողանալ այնտեղ որ ոնց որ ես կլողանամ առաջ ժամը 10-ի եւ գնալ նկատինան այստեղ հարցը բորքը չեն ձերնում անհրաժեշտ 90%-ը չհարակ դեր հա բան չունեմ ասել բայց այդ դեպքում ես չեմ կարծում որ մեր խնդիրը նրանն է որ պիսի համանապակենք մարդկանց սալտի կամ ուշ գնալ այլ պիտի իրանց այդպես կառավարի որ իրանք այդ տվյալ գործողությունը չանեն որտեղ եթե դու ինչ-որ մեկին համանապակում ես ինչ-որ բան իրանք ավելի բան է դուք ինչքան ճնշում եք իբան ավելի դա կամերաները ես կարծում եմ որ ինքը Հայաստանը ինքն է նրանով այդ հատկանում որ մենք այս ժամանակ դամ բոլորը մեն նայում են ամենսա կամերաները շարա դեպի ցունեին կարող են ակնի ստաբիլ դաս այդ ամեն լարվածությունները չկա եւ մեր յուրահատկությունը ես կարծում որ կկորի է որ իրեն շատ դա դեր մենք հասկանում ենք այս օրը եկեք տելեֆոնալ են երբ որ կհասնենք մենք կարող ենք հաշվորդության ժամը հաշվորդության կամ առանձին մեր օֆիս կարող եք հրավիրել այդ ամենի չքնալ են իրար հետ ուղղակի ես որոշում եմ եթե կայացվում ա մեր բնապահպանության ծուցը կարույց որ պետական կայացում կարող ու իրենք էլա որոշում կայացնեն ինքը կոնտրոլեն դրական ակնկալ հաշվի արել որ շատ չլինի այս բանը Արհեստականում դուք մեր աշխատողիցների ձեր իմեյլի կամերախոսի համար ուղեկ մենք դրանք։ Ով որ ինչ գաղափարունի, խնդրեմ Էրմինե, Սա մենք ունենք մի քանի հարցեր, ուղղակի sense թեթև ամփոփիչ բան ասեմ, որ այդտեղ երկու ծայրահեղություն կա միջոցների, հա, ձեռնարկելիք։ Մեկը դու բոլոր բաները, հա, գործառույթները տալիս էս ինչ որ մի կառույցի, ինչ որ մի մարմնի, մարմինը այդ ամբողջ ամենը վերահսկում է, իրականացնում է, չգիտեմ, թե պրոժեկտներ հնչեցին, հա, ու շատ ինչ որ դրակոնական միջոցներ են գիրառվում։ Մյուսը այնա, որ դու մարդուն տալիս էս հնարավորինս շատ ազատություն, բայց իր մեջ դաստիարակումես այն մշակույթը, որ ինքը այդ ամենը շապականի, իսկ մա լուծում է ինչ որ մեջտեղում է, հա, որ գնահատել եք գործը դասնել։ Մենք ունենք երկու հարց այստեղ ուստեղ, ես ձեզ տեսա։ Իսկ եթե հսկողությունը կարող է ոչ պետական մարմին իրականացնել։ Դե մենք ասեմ դրա համար այդպես հնարավորություն իր անվանման մեջ պարունակում է։ Ու ենթադրում եմ, որ օրինակ հասարակական կազմակերպությունները կարող են մոնիտորինգային գործառույթներ իրականացնել այդ ամբողջ հստակ լինի թե պերիոդիկ լինի ինչ որ ժամանակաժամը տարբերաբար եթե տվել է համայնքին ու համապատասխան կառնադրություն է կլինի իրանք իրանքն է իրաց օրնա դա հոսքը ոչ մի մասին հոսքը կարող է հասարակական ասանի համաձայն լավ խնդրեմ
Շնորհակալություն, հարց հետևելն է պարոն Մարտիրյան։ Ինչևէ մուտքը որ արդյունքը չէ, այսինքն մարդիկ ցանկացել են, մտել են, իրենց գործ նայել են, խմել են, լողացել են դամիկում։ Հիմա մենք փաստացի սակայն մուտքը վճարովի, որտեղ այդ ծառայությունները պահպանողը մտածում է, որ այդ կազմակերպությունը ցած կեսունակ լինի, ինքը պետք է ստանա որոշակի շահույթ եւ պահպանում մեծ ծածկեր այդ փայտից այդ ամեն ինչ առաջանում ամենամյա։ Չեք վախենում, որ ստեղ որտեղ դեք արտասահմանում է մեր մոտ է քնքիր եկա որ բնության հատուկ պահպանող տարածքներ մտքի մտքավճար ներդնելը ստեղծում է կոնֆլիկտ, այսինքն այն մարդիկ որ միշտ եկել են ավճար այնտեղ հիմա գալեն ընդ տեղում գոնե առաջ են գալու միջ ապտափել են ինչ այս մարդիկ պետք է փոխեն դա վճար են, այո, գնում են զուգահեռ մտնելու համար 200 գրամ վճարում են 200 գրամ չեն կարող վճարել մտեն գերեզմությունը տեսնեն ու մարդու վիճակ տեսնեն ու բլուզ դանդաղ աշխատանքներ ստեղծում, մենք խոսում ենք համայնքների ներգրավման։ Եթե մարդիկ ոչ փող ունեն կառավարելու, ոչ բան 29-ին անձնագիր են, ո՞նց են կառավարելու, ոչ փող տվող կա, ոչ բան կա, ուրեմն փող պետք է աշխատեն, հա, այսինքն մարդիկ է պետք է քիչ սովորեն, տեղի բնակիչների համար իհարկե պետք է լինի անվճար դստին, բայց տուրիստների բոլոր թե Հայաստանի թե Արտասահմանի պետք է լինի վճարով։ Խոսքը նաև նրա մասն է, որ եթե դու ծառայություն ես մատուցում, լրացուցիչ, հա, մատուցում ես անում, չգիտեմ, վերահսկողություն ես, դա ու մարդը տեսնում է, որ դու այդ ծառայությունը իրականացնում ես, դու դրա համար պետք է յուրաքանչյուր ժամանակ այդ բոլոր պրոյեկտները ներկայացնելը ու հանձնելը շատ կարևոր գործով է։ Մենք միացնենք երկու հարցերը։ Խնդրեմ։ Դա ճոր, քանի որ արդեն մենք համաշխարհաս մոտենում ենք ալատի սեսիայի։ Փիծում հարցը, այսինքն մենք կենտրոն նախատես մեկ չէ։ Այստեղ չէ, այսինքն մենք կենտրոն գիտեն տատերական բաժնը ստեղծում են։ Ընթացքի մեջ է տնապահպանության նախարարությունը արդեն ամբողջ պատետը ներկայացրել է իդեայի հիմնադրամի հետ ընդհանուր է։ Եվ այցելուների կենտրոնը նախատեսում արտային պարկի դնել հնջողականությունը։ Դա դեռ չի վերաբերվում, ես նոր շարժային քիչ ես դիտում եմ պատերի դեր այցելուների կենտրոնը։ Ցանկացած բոլոր բացառությունը ինքը այցելուների կենտրոնը մեկը կմնի, քի մի ազեր չի ցածին։ Այցելուների կենտրոնը այդ բանի տաթև թևեր հա այդ բանի ստանցիայի գործը այսինքն կենտրոնը դինելու մի մասը դինելու ազգային բանի ինչ կանարան ասում որ կոմպլետ վրաստանի մոդել արդեն դրոցն չորդան լավ դեպք է որ այսինքն մենք կարող ենք կան գումար դանդում շատ կողմեն գումարը այդպես հա այսինքն մենք որ գումարը աշխատում է իշարա դրոցն չորդան մակրում է կոմպլետ մեր քիչ շրջանում բազմից կոմպլետները մեղել շատ լավ չի նա կախենտրան իրանք ունեն դրոցն չորդան ու տվեցին դեր համայնքին կառավարման բավականին արդեն լավ գումար ունի։ Ես ճշտամ ես բավականին առանձին գործակալություն պատմում տարածում եմ, թե որը պետական քիչ կամ պետական ինչ-որ։ Չէ, ունի բնապահպանության նախարարության երկու։ Որը ամբողջությամբ իրականացնում է փոխանցում եւ բանը։ Գործակալությունն է, այո, պատմում։ Մենք էլ ենք գնարկում բնապահպանության նախարարության հետ։ Մեզ մոտ գործակալություն չէ, բայց կոմիտե պատմում, որ մի մենեջմենտի պատմում։ Շնորհակալություն, տեսա ձեզ, հետո կելի շնորհ խոսեք, եմ դուք երբ։ Հացեմ։ Ախպամաններ են, ախ որ գոտում է տեղադրվելու և հնարավոր է, կամ թույլատրվում է, ախպամանի գոտում գրել, որ ախ չթափելու տամ ցածրելու տուգանք է հատի, և այդ տուգանքը ինչպես է այդ կառավարումով ատուգանում կամ այդ մեխանիզմը գործում է թե ոչ։ Նո, համապատասխան դա կառավարման պլանը պետք է մշակվի, այնտեղ էլ ամեն ինչը պետք է ոնց է կառավարվելու, ինչ է թույլատրելի, ինչ չէ, օրինակ ծխելով միտքը չգնա, հա։ Այդ դեպքում մի քանի փոքր ախպամաններ էլի կլինեն ճանապարհի։ Ուրիշ մեծ ախպամաններ պետք է լինեն հենց տիկնիկի մասում, եւ եթե տեղյակ եք արդեն համայնքը ախպամանությունը իրականացնում, ապա համայնքը քոչորացվեց ու ես ունեմ տեխնիկայի բան։ Հանգստի գոտում են տեղավորվում, տեղադրվում, որ շարժանի մոտ չի կարելի։ Ոչ, չի կարելի։ Իսկ դու գանե շարժանի մոտ մի գուցե մարդու տոնսն ականբանա փոքր մի քանի հատ տենց ախպամաններ։ Իսկ դու գանե դու գանելը իհարկե եթե
իրանք իչոր համահանում է, համահանում է։ Չէ, դիպեմ ասել մամայքի ղեկավարը, ունի համայնում իրավորդ լեզարը։ Ոչ, ոստիկանությունը վարչական։ Հա, ոստիկանությունը վարչական։ Նույնը, նայք, հատուկ պապանքով տարածքների տեսուչները իրանք ոչ են բռնում ու ակտավորում, իրանք կամ ահազարդում են բնապահպանության տեսությանը կամ ոստիկանությանը, նույն ձևաչափով ու ձևաչափով այդ տեսուչները, ովքեր տեսկել են, իրանք պետք է տեղեկացնեն կամ բնապահպանության տեսությանը կամ ոստիկանությանը ցանկացած ապօրինի կողմից։ Այդ առաջարկը ուղղակի ես հիմա որպես մասնավոր անցա քաղաքացիական հանդիպ գալի, բայց եթե պետք է դա հիմնավորենք նաև ՀԿ-ներով։ Ցանկացած բնության հուշարձանը մեր ցանկով կառավարության կողմից հաստատված ցանկով։ Որևէ այսպիսի նախագծի դեպքում ես խնդրում եմ, որ հանրայինքը քննարկում լինի։ Օրենքով սահմանվածը եւ շատ տարօրինակ դրամաբանություն ա ասել։ Դուք ասել բազմիչ հանրային քննարկումով անցել, արագացի հանրավիճա հանրային քննարկումով անցել։ Անձնագրի մասին ա խոսքը, երբ որ անձնագիրը լինում ա։ Չէ, խոսքը ուրիշ բանի մասին ա, խոսքը նրա մասին ա, որ ցանկացած բնական հուշարձանի հետ պետք ա հանրային քննարկում տես ծրագիր իրականացնել։ Եվ բոլորը ինձ մի բնության հուշարձանի, եթե նա անձնագիր չի ունենա, որվիցը մի ծրագրի մասին խոսար, ավելով որվիցը ունի բնության հուշարձանի մեջ չի մտնում, որտեղ երկու պահպանող տարածք են եւ ավելի խիստ ռեժիմով պահպանում են։ Հիմա եթե շարունակենք այդ ձեր ասածի հիման վրա կարուսել հարցը, հա, բանի բարձր լճի դեպքը։ Բարձր լիճը մասնավորեց։ Մասնավորեցեք, որ ավելի տեսա այդ բանը շարունակեք։ Բարձր լիճը եւ գոշալիճը դրանք երկուսն էլ ընդգրկված են դիրիժանացման պարկի սահմանների մեջ։ Հիմա այն ինչ որ տեղի անում հետ է։ Դա չպետք է հանրային հնարքն առաջարկել ասել, որ արդեն ծառայական քննություն է ընթանում եւ այդ մեղավորները պետք է պատժվեն։ Միանշանակ է, որ նույն պարզ լճի այդ նախագիծը կար, որ ի սկզբանե հիշում եք ինչ ազանգերը կամ բան, հիմա արդեն հարցը կարգավորվում է։ Հարցը ուրիշ է, ասած պարտի ներսում հարցը կոնսեսիայի հանձնելուց հանրային լսում կա, թե ոչ։ Կոնսեսիայի հանձնելու չեն, հանրային լսումը կատարվում է, որ նախագիծը արվում, որ քննությունը կատարվում է։ Այն ինչ որ մարդուն արվում է նախագիծ չէ, ուղղակի օրենքի խախտում, ինչ որ մարդուն ճան են արել, քննություն դրված չի իջի։ Հա, երևի այդտեղ կանգնեքը ավելի հեշտ կլինի։ Համաձայն փոխակերպության մասին օրենքի շրջակայքում միջավայրը։ Յուրաքանչյուր օբյեկտի կառուցում բնության հատուկ պահպանող տարածքի եւ ենթակայաց բնապահպանական պետական փորձակնության եւ այդ բոլոր կատարումը, ասենք պարոն Մամելյանը լավ քիչ խոսում պետական այցելուների կենտրոնը, նույն ասել մենք բազմաթիվ ասենք բաներ ունեն, որ եթե դա ենթակառուցված կա, անկախ դա տուրիստական օբյեկտա, ռենջերների համար նախատեսված, դա բոլորը ավտոն փոխակերպություն։ Բարի, օրինակ ժամանակ ժամանակ։ Ես նույնն եմ ասում, որ ուղղակի առաջարկը նրանում է, որ երբ որ դուք փոխակերպություն եք անցնում, հաշվի առնեք նաև հանրության փոխակերպություն եք անցնում, հանրության փոխակերպության մասին օրենքում է հանրային։ Լավ, Ժորժ ջան, ես շատ կարևոր խնդիր է, դրա համար ես ցույց տվեցի, որ մի քիչ Կոչված են հսկելու տարածքի շատ շատ մենք էլ հանգիտ ենք շատ հանգի
հանգիստ եմ վերաբերում եմ հաստին, ես ավարտեմ հարցս, շատ հանգիստ եմ վերաբերում եմ հաստին, որտեղ տեխնիկա աշխատում, թե կարող չկա, բայց որ ասեմ, լրջի տարածքում աշխատանքը կատարվում, ազգային պարկի մասնագետները, ես շատ հանգիստ եմ վերաբերում, ես ասաբանում եմ, որ այդտեղ ամենից տեղի անելու օրինական։ Մենք այդ ազգանը արդեն լսումից հետո, նախարարը այսօր մամուլի ասում, որ քիչ թե շատ երեք կարելի անվանել մամուլի ասում, ասեց, նա այդ դեպքի հետ կապված ծառայողական քննություն արդնում եւ մեղավորների այդ բերել եւ պատմում։ Բայց ինչ չորս օր մեկով ասեցի որը արդեն է դեպքը բարձրաձայնվում է 15 օր անց նոր պետք է սկսենք ինչ որ գործել։ Դա ճոր, ես հիմա դես բաժանում մարտալով ամբողջ դերերից։ Մենք չիծեցի ես ամեն ինչը ձևակերպեցի որը հետ չափով քայլա դա երևի առանձին քննարկում կա որը։ Բայց դա հա որտեղ սա բան է անսահման։ Դուք շատ ճիշտ եք, բայց ահագին դեպքեր կան, ահագին դեպքեր կան, որ դուք իրոք պետք է մեզ օգնեք, նա պահպանել ես նախարարության ներկայացուցիչ եմ, ասեմ ձեզ, որովհետև ահագին դեպքեր կան, որ 380,000 հեկտար, պատկերացնում, ես չեմ ասում Դիլիջանի կամ Պարսնիչ կամ Բոշալիչը դեն ոչ հայտի տարածք է, բայց մենք դուք դիտի բաներ չգիտեք, ես ձեզ մեր զուգահեռ մեկ էլի Սպազանգեթի կարևոր գործ եք ասում։ Դե, դեր շատ հաճախ եմ ասում, որ մենք մի քանի ժամ առաջ ծուցիկ ծրագրի պրոյեկտի շրջանակներում եւ դերերս 2014 թվականին մենք դիմեցինք որպես համայնքի ղեկավար, բայց նախքան դիմել այն ժամանակ բնապահպանության նախարարությանը, որպեսզի Պարոն Ավետյան փոքր կամրջակներ հայտարարեն դիտակետ քաշքան ջրվեժի համար։ Քաշքան ջրվեժը գտնվում է մեծ բաժնի վարչական տարածքում։ Իհարկե, ինչպես չի որ դա ամաչելով չեմ ասում, որովհետեւ թե այս բաժնը քաշքան ջրվեժի ոչ հանգստյան գոտում ուտուշ խնուշի տարածքում գտնում է նաև ավելի ոչ պակաս մեծ ապարում։ Իհարկե VVF-ի հետ երկու անգամ համայնքի աջակցությունը կատարել է ապարանություն, ազգային ջրային համագործակցության հարցերը կատարել համայնքի մաքսիմում երկու անգամ է կարողանում։ Բայց իհարկե համայնքի եւ համայնքի ղեկավար չի միտված եւ չի կարող, որպես եթե ամեն մեկի ձեռքը լինի եւ հազի ոստիկանության կամ ինչպես նկատի որ հազի ոստիկանության։ Այն ժամանակվա բնապահպանության նախարարությունը նախարարը մեզ պատասխանեց ուտուշ խնուշի դերեր ցանկանում կազմակերպել, որտեղ 5 տարի արտերադրվում էր հանգստյան գոտ։ Այսպես թե այնպես ուտուշ խնուշ այդ տարածքում կա, բայց չկանոնավորված։ Այժմ Եվրոմիության դրամաշնորհային ծրագրի շրջանակում որը ինչպես ներառում է կարողությունների հզորացում, մենք քաղաքական հասարակական կազմակերպություն գոյություն ունի, որը միտված է համայնքային զարգացման խնդիրների, ազգային ջրային համագործակցության հետ դիմել ենք ուրեմն մի ծրագրի երկուսով համատեղ, որը էկոտուրիզմն է զարգացնում այդ վայրում։ Ներքևում լինելու է ինֆոկենտրոն, լեռնային հեծանիվներ, վրաններ հատկացվելու հետո փայտածու որ այնտեղ շուման չկան եւ այլ եւ այլը, վերևում զուգարաններ, նաղավար, փայտաշեն այդ կամուրջակները։ Նպատակը, ղեր նպատակը մեկ հետեւյալ հարցի լուծումն է՝ ունենալ կառավարիչ, կապ չունի դա իմը թիվին կթույլատրի որևէ ԱԶ-ի թե ՍՊ-ի թերում, որտիսի այստեղ տնօրինվի կենցաղային հարց, որովհետև ամոթ է եւ համայնքի ղեկավարի համար եւ համայնքի համար եւ նաեւ ողեկների համար։ Այս լուր ծրագրին միտվել ենք, որ միայն եւ միայն կարողանանք առաջ առնել կենցաղային ապրանքը։ Եվ վերջում այս լայն լսարանը օգտագործելով ցանկանում եմ ասել, որ էկոտուրիզմը սա միայն առաջին փուլն է, տարածքում կան նաեւ ջրահատ, համբարգետի ուրեմն ալքին գտնվող և մենա դուսակեն ձեռքերի հարմար տարածներ, ովքեր հետաքրքրված են, ովքեր ունենան ծրագրեր, ովքեր ունենան լավագույն ներդրողներ եւ ցանկություն, կարող են կապնվել
թե մեզ պատմի համայն, թե մեզ հետ և դեղում ծանոթանալ հնարություններին։ Ժրաղած հուսակետ ձեքների ճուչ է վճարովի հիմունքներով մարդիկ մտնեն, բրնեն և այլ և այլ և ինվոկենտոնով բարձանան դեպի թշկա այս ուրենը ողակը, ծրագրային ողակը պակելու ալում, շնորհակալություն։ Մարդու Հայաստան ծրագիր, ուրեմն հնապապանության նախարարությունը տարածքային զարգացման և նախարարության հետ, ուրեմն ձեռնարկել է այդ խնդիրը, ամսին 17-ի դա ներկայացրելու է կառավարություն, երեւի ամենայն հավանականությամբ կլինի արձանագրային համապատասխան որոշում, իրագործողությունների ծրագրով, սա շատ հզոր մեծ ծրագիր է ակնկալում ամբողջ Հայաստանի տարածքով մեկ, սկսած ընդհանուր պահպանող տարածքների շրջակայքից, հուշարձանների շրջակայքից, ճանապարհի եզրերի աղբանություն, մարզպետներին արդեն տրված են հանձնարարականներ, ծրագիրը ստեղության արդեն մեկնարկել է, բայց այցակարգային գործողությունների ծրագիրը շուտով արդեն կառավարության բոլորին բոլորին հասարակական կազմակերպություններ ներգրավելու են այդ համազգային շարժում ասկսվելու համատան այդ նախաձեռնության, որ լուրջ բանա, որտեղ մենք ակնկալում ենք դրամաշնորհներ միջազգային կառույցների, միջազգային հնապապանական կառույցներ, ունենք ձեր ակտիվ մասնակցությունը շատ կարևոր է։ Հիմա ավել ասեմ, քարտեզագրման աշխատանքներ օնլայն տարբերակով ինտերակտիվ քարտեզագրման լինելու յուրաքանչյուրը կարող է ակտիվ վերաբերյալ, ասենք տեղեկատվությունը, եթե GPS ունենա ավելի լավ, որ ֆիքսի ուղղակի օնլայն տարբերակով այդ բազային ստեղծում ամբողջ Հայաստանով, մեկ եւ պատասխանատուների ուղղանքներով խստացնելով օրենսդրական դաշտի վերանայումով որը։ Լավ, շատ շնորհակալություն, ամփոփել այս ամենը, ավարտենք արդեն այս սեսիան, ու մի քանի շատ կարևոր բան հնչեց, որ ես ուղղակի ուզում եմ բոլորը ֆիքսենք, հա, որ այստեղ շատ կարևոր է էֆեկտիվ կերպով զարգացնել ենթակառուցվածքները, ընդ որում այդ ենթակառուցվածքները զարգացնել այնպես, որ բնական հուշարձանները դրանից չտուժեն, հա, իսկ դրա համար գուցե ինչ-որ ստանդարտներ գործունեն, հա, որոնց պետք է հետևել։ Շատ կարևոր գործոն է այն, որ անային վերահսկողություն պետք է իրականացվի այդ բոլոր օբյեկտների վրա, հա, որովհետև անկախ նաև դա տեղական ինքնակառավարման մամիներն են, թե կենտրոնական ինքնակառավարման մամիները, թե որևէ այլ կառույց, հա, կառավարում է օբյեկտների, անային վերահսկողություն լրացուցիչ գործիք է ապահովել այդ հուշարձանների ապահովությունը։ Այսքանով շատ շնորհակալություն բոլորին, շնորհակալություն հայտնենք մեր բանախոսներին, ծառայություն։ Հատ ասում եմ, որ դա ծոցը շատ ուինա։